Սիրելի հայրենակիցներ, վերջին օրերին մենք տեսանք, թե ինչպես Հայաստանի կառավարությունը ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի այցը վերածեց քաղաքական շոուի դիվանագիտական հնարավորության փոխարեն։ Այս բարձր մակարդակի այցելությունը դարձավ ուղղակի սեփական ներքին վարկանիշը բարձրացնելու գործիք, վատնելով ազգային շահերի առաջ մղման հսկայական հնարավորությունը։ Այցը հայկական շահերին ծառայեցնելու փոխարեն կառավարությունը ստեղծեց անորոշություն ԱՄՆ փոխնախագահի հայտարարության շուրջ։ Վենսը խոսեց ԱՄՆ-ի արտահանման ընդլայնման մասին, բայց կառավարական աղբյուրները դա ներկայացրին որպես ներդրումներ։ Սա միտումնավոր էր, թե ոչ, մնում է անորոշ, դժվար է ասել։ Բայց մեկ բան հստակ է. նման փոխակերպումները խեղաթյուրում են իրականությունը։ Արտահանումն ու ներդրումը տարբեր իմաստային բովանդակություն ունեն, և այսպիսի շփոթեցնող ձևակերպումները հասարակության մեջ ստեղծում են սխալ սպասումներ և ակնկալիքներ։ Եվ հենց այստեղ խնդիրը ամենավտանգավորն է։ Երբ ղեկավարները դիվանագիտությունը փոխարինում են ներքին PR-ով, երկիրը ոչ թե ուժեղանում է, այլ դառնում է ավելի խոցելի։ Հայաստանն արժանի է ազնիվ դիվանագիտության, ոչ թե մանիպուլացված վերնագրերի։